Հեռուստառադիոընկերությունները քարոզարշավի ընթացքում ամենաշատը լուսաբանել են թեկնածուներ Պարույր Հայրիկյանին, ամենաքիչը Արամ Հարությունյանին։ Հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի նախագահ Գրիգոր Ամալյանն այսօր լրագրողների հետ հանդիպման ընթացքում ներկայացրել է հանձնաժողովի մոնիթորինգի արդյունքները։ Ըստ դրանց, լրատվամիջոցները թեկնածուներին լուսաբանել են հետևյալ ձևով՝ ըստ առավելության՝ Պարույր Հայրիկյան, Ռաֆի Հովանեսյան, Սերժ Սարգսյան, Հրանտ Բագրատյան, Անդրեաս Ղուկասյան, Վարդան Սեթրակյան, Արման Մելիքյան, Արամ Հարությունյան։ Գրիգոր Ամալյանը ընդհանուր լուսաբանման արդյունքներից գոհ է, լրատվամիջոցները հիմնականում հնարավորություն են տվել, որպեսզի թեկնածուները հավասար ու մատչելի ներկայացնեն իրենց ծրագրերը, իսկ եթերային անհամաչափությունն էլ ոչ թե լրատվամիջոցների պատճառով է եղել, այլ պայմանավորված թեկնածուների քարոզարշավի առանձնահատկություններով։ Հանձնաժողովն այս ընթացքում որևէ դիմում բողոք չի ստացել։ Ընդհանուր առմամբ նախընտրական քարոզությունը իր բոլոր բաղադրիչներով, անվճար եթերաժամ, վճարովի եթերաժամ, հեռուստահաղորդումներ և լրատվական թողարկումներ կազմել է 35213 րոպե 8 վայրկյան։ Ուրեմն ասեմ, որ աննախադեպ մեծ ցուցանիշ է այս ցուցանիշը, և ժամերով արտահայտած այն ավելին է, քան 586 ժամը։ Այս ժամանակը վերաբերվում է բոլոր թեկնածուներին միասին վերցված։